Krista Lane, Hamov Djur, Pat Makanah Pyritz. Ես պետք է հստակեցնեմ, որ մեկ օր անգամ իրենք չեն շեղվել այն ծրագրից, որով եկել են։ Մեկ օր անգամ կրկնում եմ, այն ձգձգումները, որ մենք ասում ենք օրինակ է ձգձգվեց Կիրանցի կամ հիմա ձգձգվում է այդ խաղաղության այսպես կոչված պայմանագրի ստորագրումը, դա կներեք ոչ թե և ոչ միայն ընդդիմության այս կամ այն շարժման պատճառով է, այլ որովհետև Ալիևը ուզում է ամբողջովին Հայաստանը, և ոչ թե այն, որ նկարած է երանկյունով, որ գտնվում է որպես արեալ Ադրբեջանի ներսում, ոչ, նա կներեք էլ ինչ ասի, էլ ինչ լեզվով ասի Ալիևը, որ նա դիտարկում է ամբողջ Հայաստանը որպես արևմտյան Ադրբեջան։ Մինչ այդ, ասենք, մինչ այս վերջերս, այդպիսի զրույց չի եղել, ես գիտեմ, որ իրենք ունեցել են Գյոգչա Զանգեզուրի ժամանակավոր կառավարություն, այսինքն նկրտումները եղել են զուտ Սյունիքի նկատմամբ և այսօր դրանք մնում են, բայց արի ուտես, որ բոլոր այն գործողությունները, լինի դա Գեղարքունիքի շրջանով, լինի դա Ջերմուկի, լինի դա այդ Սև Լիճ, Սիսիան և այլն, բոլորը դրանք ամբողջովին ներդաշնակ կազմում են մասեր այն ծրագրի, որը համաձայնեցված է ներկա իշխանությունների հետ, այն է զիջումներ առանց, այսպես ասած, փող զիջումն, դա հստակ կրկնում եմ, բնութագրում է Ադրբեջանը որպես հայրենական պատերազմում հաղթած, և այդ նույն պատերազմում Հայաստանի կապիտուլացիա է ենթարկած, այդ դաշտի մեջ է դիտարկվում բոլոր այս գործողությունները, հիշում եք պահանջները, չպտի բանակ ունենա, բանակը չպտի զինվի, և այդ կներեք կոսմետիկ այդպիսի գործողությունները, Ամերիկայի հետ զորավարժություն է, ես ես հիշեցնեմ, որ 23 թվականի 18-22 թեկանիսը Հայաստանում ընթանում էին հայ-ամերիկական զորավարժություններ, և այդ ժամանակ է հենց Արցախը հայաթափվել։ Բայց ես դրա համար եմ դեզ այդ զուգահեռները բերում, զգուշը պետք է զգուշ լինեք, որ այդ զորավարժությունների կրկնում եմ, շատերը մոռացել են կամ չգիտեին էլ, որ հենց այդ օրերին էր Հայաստանում ընթանում հայ-ամերիկական զորավարժություններ, այո, այնտեղ լոկալ ինչ-որ բաներ են, բայց զորավարժություններ, այդ ժամանակ է Արցախը հայաթափվել։ Հիմա ստերության կարենք ասել դուքնոջ ակտիվությունը և այս զորավարժությունը, եթե չի լեմ նույն սպասենք հենց խնդիրը այդտեղ է, հենց մենք պետք է կանխատեսենք և կանխենք, կանխատեսել խոսքը հենց դա է ասում, որ կանխատեսում ես ու կանխում ես, նրա համար չի ասում, որ օր առաջ ես ուղղակի իմանում և նստում խոսում խաղաղության չոր պայմանագրի մասին, այլ դու կանխատեսում ես, դու հստակ պատրաստվում ես և դու հստակ կանխում ես, հիմա դե ինչպես դա պետք է անել, ըստ երևույթին դա այլ թեմա է։ Ես էլ եմ շնորհակալ։